Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մեր տարածքում եւ դրանով փորձեին հավ այնպես ցույց տալ, որ Գորիսում օրինակ գործերը այդքան լավ չեն, ինչպես որ Հայաստանի շատ համայնքներում նման օրինակներ կա։ Ոչ թե փող չեն տալիս, դեմա միտեղ կավա լավ են աշխատում, վատ են աշխատում։ Ամեն դեպքում ես այսքան վաղ չի եղել։ Հիմա մի բան որ փաստա, փաստա էլ ինեն չի որ մենք այն մարդկանց տեսակին ենք, բա մի բան որ լավ է, ասում ենք լավ է, վատ է, ասում ենք սա վատ է։ Ամեն դեպքում միջև էս պահը դեռ չի եղել նման բան, որ ես կոնկրետ ֆիքսեմ, որ Գորիսի հանդեպ ինչ որ ընդգծված վերաբերմունք կա բացական առումով։ Նման բան չի եղել։ Ցանկացած մեր ծրագիր ողջունվել է, ցանկացած ինչ որ մի բան փորձել են օգնել եւ օգնել են։ Հիմա եթե այդ ֆորմատում նայենք, հիմա քաղաքական եթե այդ հետապնդումներ լինեն, այդ գործերը իրան ձեռք չի պարզա, չի ամեն ինչ։ Միշտ էլ պատճառ կարան գտնեն, կարան պատճառ գտնեն, որ այս ծրագիրը չեն հաստատում, մյուս համայնքին է օրինական հաստատում։ Համագործակցությունը ներողություն, այդ համագործակցությունը որևէ կերպ ազդել է օրինակ ձեր դիրքորոշումների վրա, Սև լճի հետ կապված, ձեր դիրքորոշումների վրա Զանգեզուրի միջանցքի հետ կապված, ընդհանրապես հայրենիքին վերաբերող հարցերում որևէ կերպ այդ համագործակցությունը ազդել է ձեր դիրքորոշումը։ Ես բոլոր կուսակցություններում եմ ունեմ ընկերներ, մտերիմ ընկերներ։ Մենք նրանք դա ամենքս մենք ունենք մեր կարծիքներ։ Հիմա այստեղ բոլոր կանգնած մարդիկ անձնական կարող է ամեն մեկը տարբեր տեսակետներ ունենան։ Այնպես չէ, որ իմ տեսակետը պետքա բոլորը կիսեն կամ բոլորը իմ տեսակետի հետ լինեն։ Այո, շատ հարցեր չեմ կիսել այդ տեսակետը։ Ես հիմա այդպես եմ մտածում։ Հիմա կարող է ես այլ իրավիճակում եմ մեծացել, այլ իմ ընտանիքում դա նորմալ է անցալված եղել, որ պետքա բոլորը գնան պատերազմի, պետք հայրենիքի համար մեռնել, մեր հայրենիքը ավելի թանկ է, քան մեր կյանքը։ Լիքը մարդիկ կարող այդպես չեն մտածում։ Հիմա այս օրինակ մտածում եմ, որ Արցախի համար նորմալ է, որ իզնից բռնած 500,000 մարդ էլ մեռներ, բայց Արցախը մնար իր տեղում։ Իսկ հիմա դուք Հայաստանում ինչքան մարդ գիտեք, որ ինքը այդպես է կարծում։ Ես էլ օրինակ շատ մարդի գիտեմ, որ իրանք կարծում են, ասում են ավելի լավ է գնանք տենց բուշ կաֆեներում նստենք, մեր աճուկը վայելենք, կյանքը վայելենք, ինչ թող քարանձավային այն միտքը, որ ազգային արժեքներ, չգիտեմ, մշակույթ, կրոնական մեր համոզմունք վայելը։ Մարդկանց տեսակետներ էլ կան, թեկուզ մի քիչ բարդել է իրանց մարդ կոչելը, մայմա մարդիկ էլ կան, դրան են պատնայում, մարդիկան պատերազմ չեն ուզում։ Հիմա մենք չենք կարա, ես իմ տեսակետը հստակ արտահայտվել եմ, եւ հիմա էլ իմ տեսակետը հստակ արտահայտվում։ Հարցնային է, եթե դուք մնա Գորիսի քաղաքապետ ու այստեղից հող հանձնելու լինեն, դուք պարզե որ այստեղից չէ, ցանկացած, ոչ թե աղմուկ բարձրացնելու։ Տեսեք, գեներացնելու է, կոնսոլիդացնելու է, եւ այս աղմուկ հանձնելու է այդ քաղաքապետ, այսա թե չէ, պարոն Ավշանյան։ Մի հատ որ խնդրեմ, կներ եք էլի ասեք, նորից լսում եմ։ Եթե այնպես ստացվի, որ պարզվի, որ Գորիսից տարածքներ, այո, Գորիսից չէ, հասարակությունիկի մարտից տարածքներ պետք են, դուք մնաք Գորիսի քաղաքապետ, կալանավորված չլինեք, ազատազրկված։ Նկատում եմ կալանավորվում է լինեմ, որտեղ է լինեմ, Հայաստանի Հանրապետության, տեսեք, ես այդ տեղային ամոլ մոտեցումները առհասարակ իմ համար անընդունելի են, որովհետև դա Հայաստանի ցանկացած քառակուսի մետրը, մենք այդպես սխալ ենք միշտ դարերով, 1600 տարի, լավ որ սուս մնամ իր օպե։ Մենք 1600 տարի նման սկզբունքով ենք, սխալ սկզբունքով ենք ապրել, որ այս մի գյուղը թող լինի այնպեսի մեր քաղաքը չենի, մեր մարզը չի, դա համար 641,000 քառակուսի կիլոմետրից դարձել են 29,000։ Դա նրանից է եղել, որ մենք չենք մտածել, որ մեր ամեն մի քառակուսին թանկա մեր կյանքի համար։ Հիմա իմ համար կապ չունի դա Հայաստանի որ քաղաքը կլինի, որ մարզում կլինի, որ գյուղում կլինի։ Եթե գյուղ տվյալ տեղը խնդիր կա, ես էլ իմ բոլոր ընկերներն էլ պատրաստական ենք մինչև վերջ մարտնչելու։ Ուտեղ էական չի, հասկանում եք, քաղաքական տեսակետները կիսել թե չկիսել։ Այսպես պետությունն է, էլի մենք անհատների համար չենք գնում պատերազմում, ենք սա մեր ընդհանուր հայրենիքն է, եւ կարծում եմ պատերազմական ցանկացած իրավիճակում բոլորս պետքա նույն մեխին խփենք եւ միակարծիք պետքա լինի։ Մի հարց եմ հստակեցնենք, բարձրագույն երկրորդ էլի, հա, ընդհանրական իսկանդարին այնպես չի, որ Փաշինյանը ձեր դեմ ինչ որ կոմպրոմատներ ունի, ինչ որ թղթապանակ ունի, այսպես ասած, ձեր գործով եւ դրանով փորձում է, ինչպես ասած, հարցերը լուծել, այսպես է թե չէ։
ճշտում է մեր ապօրինություններ, ինչ որ բաները, սովորաբար ո՞նց են վարվում իշխանությունները ընդդիմադիրներին իրենց թակարդը վերցնելու հետ կապված։ Դե կոմպրոմատներ են ունենում նրանց դեմ, ասում են, ասենք, Արուս ջան, այս մասին չենք խոսում, փակում ենք այս հարցը, դու մեր համար էս էս անում։ Դուք իմ աչքերին եք նայում, կարծում եք, որ ինձ էս բան ասեն, ես դա կընդունեմ։ Ես էլ նորից եմ կարկունում, որովհետեւ քաղաքական ահ շատ ուղիղ եմ ասում։ Հիմա հասկանում եմ, որ շատ մարդկանց ձեռք չի տալիս, շատ մարդիկ էս բանին ուզում են, որ ավելի ինտրիգնի իրավիճակներ լինի։ Ես ինքս էլ չեմ խուսափում դրանից, եթե պիտի լինի, թող լինի։ Բայց խնդիրը սեղնանում է, որ եթե մի բան գոյություն չունի, չի ասվել, չի արվել, հետեւաբար պետք չի այդ ամեն ինչը այլ ֆորմատի մեջ նայել։ Հիմա ո՞նց է լինում, որ մեկը Թոշակի տարիքը նրանում է, գործից ազատվում է, դառնում է անդիմադիր, հա, ասես սկսում է արդեն քննադատել։ Երբ որ գործի ալինում, սկսում է գողալ։ Ես այդ տեսակի մարդ չեմ, կա այն ինչ կա, ինչ մտածում եմ, հստակ ձևակերպում եմ եւ իմ ձևակերպածը ասում եմ։ Հիմա չի այն նշանակում, եթե վաղը կալանավայրում է լինեմ, եթե մի բան ճիշտ լինի։ Կոնա կալանավայրում եմ եղել, երբ որ Ռոբերտ Ղուկասյանի մարզպետ է նշանակել, փաստաբանին տեղեկացրել եմ, որ մեր թիմին տեղեկացնի եւ գնան մարզպետարան ողջունեն։ Դրանից հետո էլ ամիսներ նստել եմ, այդ միտքը համարել եմ ճիշտ, դա արել եմ։ Վաղն էլ կարամ իմ միտք լինի, որը ճիշտ լինի, կասեմ ճիշտ, սխալ լինի, կասեմ սխալը։ Թող նեղանան ընդդիմադիրները ձեզանից։ Հիմա ում արմարա, թող արմարվի, ում էլ արմար չի, թող ուզած չուզած արմարվի։ Հիմա ես չեմ գնալու մարդկանց կարծիքների համար իմ տեսակետները, դիրքորոշումները փոխեմ։ Հիմա սա շատ բարձ եւ շատ հստակ է, ոնց սյունեցիներին, ոնց լեռնահայաստանցիներին, լեռների պես, ուղիղ եւ կարծր։ Շնորհակալություն։ Ապրես։